մենք ազգային ժողովի շենքում ենք, ձեր նախարարության մոտ բնականաբար ձեր որպես տանտիրոջ պատգամը կլսենք, բայց հիմա ես ձեզ հարց եմ ուղղում եւ բնականաբար կոնտակտը այսպես ավելի ճիշտ է ասում, եւ մենք բավական հեռավորության մեջ վրա ենք սոցիալական, խնդրում եմ հարցին պատասխանեք։ Դիմակ եք գրում, լավ հարցս այսպես ձևակ, դիմակ եք գրում, որովհետեւ պատվաստած մարդն էլ կարող է վարակվել։ Պարոն Զոհրաբյան, տանտիրոջ ուրեմն նաեւ հորդորներ, ես որևէ առումով ինքս չեմ այսպես մեջտեղ ընկնում եւ ես ձեզի նկատի չունեի, այո դուք ելույթ եք ունենում եւ խնդրեցիք, մենք ասացինք այո ելույթի ժամանակ խնդիր չկա, հանեք, բայց կխնդրեմ, որ մյուս հարգարժան հյուրերը պահպանեն կանոնները եւ ես կպատասխանեմ բոլոր հարցերին։ Եկեք մեր հարցը պատասխան ավարտենք, դա այս բանին կապ չունի այդ մեր հարցի հետ։ Հիմա խնդրում եմ ասեք։ Շատ կապ ունի, տեսեք։ Այսինքն դուք չեք պատասխանում, մինչև բոլորը սենյակում դիմակ չդնեն, ճիշտ հասկացած ես։ Ես նորից եմ կրկնում։ Սա հիմա քննարկման ճիշտ ձև է, հա, ոնց եք կարծում։ Այս են տարբերակն է։ Ես Չէ, բայց այս հայտնի Ես խնդրում եմ հարց ու պատասխանի ֆորմատը պահենք, պարոն Զոհրաբյանը հարցը հնչեցրեց, տիկին նախարար խնդրում եմ ձեր պատասխանը, որը անդադ այսպես երկխոսության չվերածվի։ Շնորհակալություն տիկին Թովմասյան, պատասխանեմ ձեր հարցին։ Այո, ես ինքս պատվաստվել եմ եւ 2 տեղաչափն էլ ստացել եմ։ Ինչու եմ կրում դիմակ եւ ինչու է այս պահին ուրեմն աշխարհի շատ երկրներ, որոնք ունեն բավական բարձր պատվաստման ցուցանիշներ, դեռ պահպանում դիմակի կրման ուրեմն ռեժիմը։ Պատասխանը շատ պարզ է։ Ուրեմն տեսեք, դելտա շտամը, որը որ մուտացված շտամերից մեկն է, COVID-ի վիրուսի, ունի վարակելիության շատ ավելի բարձր ցուցանիշ։ Եվ եթե մինչև դելտա շտամի արկայությունը շատ երկրներ, օրինակ ինչպես Իսրայելը, որը 40-50%-ից արդեն բարձր ցուցանիշ ուներ պատվաստումների գարնանը, հրաժարվել էր դիմակների կրման ռեժիմից, այս պահին շատ ավելի բարձր ցուցանիշ ունենալու պարագայում եւս հետ է բերել դիմակների կրման ռեժիմը։ Ինչու, որովհետև նորից եմ կրկնում։ Եթե ալֆա շտամը եւ դրանից առաջ, դելտայից առաջ ուրեմն ի հայտ եկած շտամերը չունեին նման վարակելիության ցուցանիշ, պատվաստման ուրեմն արկայությունը, պատվաստումը այդ պահին բավարար էր համարվում, որպեսզի մենք այլևս դիմակ չկրենք։ Բայց ցավոք սրտի, վարակը ուրեմն անընդհատ պրոգրեսիվ կարելի է ասել մուտացվում է եւ դա նաեւ նրա արդյունքն է, որ չհաջողվեց միաժամանյակյա շատ քաղաքացիների մարդկանց բնակչության պատվաստում իրականացնել, ինչը կոտրեր վարակի անընդհատ ուրեմն տարածման շղթան եւ կնպաստեր, որ մենք օր առաջ հաղթահարեինք ուրեմն համավարակը։ Այս է պատասխանը։ Տիկին նախարար, ճիշտ հասկացած ես, համատեքստը հետևյալն է, որ պատվաստված մարդն էլ կարող է վարակվել եւ վարակել։ Պարոն Զոհրաբյան, այո, ներողություն, եթե կարելի հարցը տալիս եք, թույլ տվեք ես պատասխանեմ, իմ պատասխանը ձեր պատասխանը դուք տվեք։ Բայց ինչ որ դուք նենց փորձում եք այո, ոչ, միջին, այս կողմեն կողմ։ Իմ հարցի տերը ես եմ, ձեր պատասխանի տերը դուք եք։ Շատ լավ։ Դե եթե ես խնդրեմ, որ հարցը տալիս եք, իմ պատասխանը ինչ որ հնչեցնում եմ, այլևս այսպես ճշգրտող այո, ոչ դիտարկումները կարծում եմ այդքան տեղին չեն։ Ես որևէ առումով Լավ, հաջորդ հարցը։ Ես կփորձեմ այսպես ավելի փորձեցի ընդգրկում պատասխանել, ավելի պարզ լեզվով ասեմ, իհարկե պատվաստումը չի բացառում վարակման փաստը։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցս։
Այդ ՊՇՌ-ը Ես ներողություն եմ խնդրում։ Մենք ընդհանուր ռեգլամենտով ինչպես ենք առաջնորդում Մենք ունենք հարց ու պատասխանի իրավունք, որոնք սահմանափակված չեն ըստ էության, բայց կխնդրեմ ուղղակի զուտ ժամանակի մեջ տեղավորվելու համար, քանի որ տիկին նախարարը հանդիպում ունի, երկար չի կարողանա մնալ 11-ան, հասցնենք։ Խնդրեմ հաջորդը տիկին Մանուկյանն է։ ՊՇՌ սերտիֆիկատի պահանջը, այ որ դուք ձեր հրամանով սահմանել եք։ Ինչ նպատակ է հետապնդում։ Առաջին, դուք եթե երրորդ կլինի, ասեք պատժի, երկրորդ հակահամաճարակային։ Եթե հակահամաճարակային նպատակ է հետապնդում, այսինքն փորձում է կոտրել այդ վիրուսի շղթան, ապա օրինակ ինձ համար հասկանալ չէ, խնդրեմ նաև դուք ձեր պատասխանով փորձել փառատեք իմ կասկածները, թե ինչու է օրինակ պատվաստված մարդկանցից չի պահանջվում ՊՇՌ այդ սերտիֆիկատը, որովհետև քիչ առաջ դուք էլ նշեցիք, որ պատվաստված մարդն էլ կարող է վարակվել եւ վարակել։ Այսինքն եթե պատկերացնենք այսպես իրավիճակ, պատվաստված մարդուց չեն պահանջում այդ սերտիֆիկատը, ինքը վարակված գալիս է աշխատավար եւ վարակում է մյուսներին։ Այսինքն այս դեպքում ինչ նպատակ ուներ ՊՇՌ-ը այդ հետազոտության այդ սերտիֆիկատ պահանջելը, եթե վարակի շղթան կոտրելուն չի ուղղում։ Եվ արդյոք այս դեպքում սա չի դառնում պատժի գործիք, որ այսինքն եթե դուք չեք պատվաստել, պետք է գնաք ձեր հաշվին վճարեք եւ այդ ուխտը վերցնեք գաք։ Խնդրում եմ այս հարցին պատասխանել։ Ես կխնդրեի բոլոր հարցերը հնչեցնեք, ես այսպես բոլորը արդեն պատասխանել։ Բավականին ծավալուն հարցեր։ Ոչինչ, ես ինձ մոտ գրառումներ եմ անում։ Ներողություն, Տիկին Թովմասյան, հարց ու պատասխանի ֆորմատը ինչպես է։ Պարոն դուք հնչեցնում եք ձեր հարցերը, տիկին նախարարը պատասխանում է։ Հիմա կարող եք նաև հնչեցնել։ Իմ հաջորդ հարցը կարող է պատասխանից բխի, դրա համար եմ ասում։ Իմ հաջորդ հարցը կարող է կառուցեմ պատասխանի վրա, որովհետև ես ելակետային տվյալ է ինձ պետք։ Տիկին Թովմասյան, ես գրառումներ եմ անում եւ ընդհանրապես այսպես է, խնդրեմ, բոլոր հարցերը հնչեցվի, ես էլ բոլոր հարցերին պատասխանեմ։ Դուք արձագանքի իրավունք ունենաք, պարոն Զոհրաբյան, արձագանքի ժամանակ նաև բարձրաբանում կտակ, որ պահենք ռեգլամենտը։ Այդ դեպքում ուրեմն իմ հարցից հետո եթե պատասխանից այնպեսի տեղեկություն ստանամ, իսկ խնդրեմ շնորհակալություն։ Հաջորդ հարցս։ Տեսեք, տարբեր պետություններ, տարբեր պատվաստանյութերի վերաբերյալ ունեն տարբերակված վերաբերմունք։ Հա, օրինակ, չգիտեմ, Եվրոպան Սպուտնիկը չի ընդունում, Ռուսաստանի Դաշնությունը AstraZeneca-ն չի ընդունում, ԱՄՆ-ն այլ բանը չի ընդունում։ Հիմա մեզ շարքային քաղաքացիներից խնդրում եմ բացատրեք։ Այդ դեպքում մենք ինչպես կողմնորոշվենք եւ երբ պետությունները, այսինքն հզոր պետությունները իրենք մյուս պատվաստանյութերը չեն ընդունում։ Այսինքն իրենք չեն համարում այդ պատվաստանյութը իրենց երկրի առողջապահական անվտանգության համար բավարար նյութ եւ չեն ընդունում։ Հիմա խնդրում եմ այս դեպքում էլ մեզ էլ բացատրեք։ Այս դեպքում մենք ինչպես կողմնորոշվենք։ Եթե ասենք օրինակ Ռուսաստանի Դաշնությունը ինքը չի կողմնորոշվում, կամ ինքը ունի իր վերաբերմունքը։ Մյուս հարցս եւ չորրորդ հարցը պատվաստված մարդը դիցուկ պատվաստվեց, երկու դեղաչափով պատվաստվեց։ Արդյոք այլևս նա կորոնավիրուսից չի կարող վարակվել, ձեր ասած այդ մուտացիայի ենթարկվող հետագա վիրուսների հիմա կա ասենք տարբեր տարանով ինչ-որ միու տեսակի նոր վիրուս է կարծեմ հայտնվել, համացանցում այդպես է գրված։ Հիմա արդյոք չի գալու մի բան, որ օրինակ ամբողջ ազգաբնակչությունը ինչ-որ ժամանակը մեկ ստիպված լինի պատվաստանյութեր օգտագործել, որպեսզի այդ վիրուսներից պաշտպանվի։ Եվ լավ, այսօր պետությունը իր վրա է վերցրել այդ հոգսը, բայց արդյոք չի գալու մի ժամանակ, երբ որ դա դառնալու է օրինակ որ յուրաքանչյուր քաղաքացու խնդիրը։ Գնա մեծ վճարներով փորձի պատվաստել։ Այսինքն բոլոր ամբողջ ազգին այն թմրա մորների նման նստացնենք պատվաստանյութերի վրա եւ այս պայմաններում հարցս ամբողջացնեմ, ապա քաղաքացին պատվաստվելուց հետո այլևս չի վարակվելու կորոնավիրուսով, այսինքն կորոնավիրուսից չի մահանալու։ Եվ այստեղ եմ մի ենթահարց նշեմ, հենց այդ մայրի հետ կապված, ունեք այդպիսի մի կենտրոն կամ այդպիսի մի կառույց ստեղծել եք, որը օրինակ ուսումնասիրություններ իրականացնում վարակված անձանց այդ հետ հիվանդության ազդեցությունների մասով, մահացածների մասով նման կառույց ունեք, որը նման գործընթաց է կազմակերպում։ Եվ խնդրեմ պատասխանեք այսքանը։
Շնորհակալություն հարցերի համար, փորձեմ հերթով բոլորին պատասխանել։ Ինչ նպատակ է հետապնդում հոկտեմբերի 1-ից սահմանվող սահմանափակող միջոցառումների նոր համալիրը։ Մեկ նպատակ կանխելու, կանխարգելելու հիվանդացությունը, նվազեցնելու հիվանդացության առողջությանը հասցված վնասները, կանխելու ծանր, ծայրահեղ, ծանր ընթացքով հիվանդության ընթացքը եւ ամենակարևորը նորից եմ շեշտում, ուրեմն խուսափելու մահերից, կանխելու մահերը, սա է նպատակը։ Ընդհանրապես, մենք պետք է այսպես մի բան հետ վերադառնանք COVID պատվաստումներից բացի, ընդհանուր առմամբ պատվաստումների նպատակը սա է։ Երբ որ 2 դար առաջ էլ ստեղծվել են պատվաստանյութերը, նպատակը միակն է եղել փրկել կյանքեր եւ պատմությունը ցույց տվեց, որ այո, պատվաստանյութերը շատ կարեւոր դեր են խաղացել եւ մեզ փրկել են շատ ու շատ վարակներից, ուրեմն եւ մանկական հասակում, մանկական մահացության վրա լրջագույն ազդեցություն են ունեցել եւ նաեւ այլ հիվանդությունների առումով։ Ինչն են նպատակը ընդհանուր առմամբ սահմանափակումների։ Տեսեք, սահմանափակումները ֆիլտրներ են։ Ընդհանրապես վարակի ուրեմն շղթան կոտրելու ամենաարդյունավետ միջոցը, երբ որ մարդիկ դադարեն իրար հետ շփվելուց, որովհետև հասկանում ենք, որ մարդը ինքն է հանդիսանում վարակի աղբյուրը, եւ եթե մենք իդեալական, ուտոպիստական այսպես մոդելում բացառենք շփումները մարդկանց, կստացվի, որ սա ամենաարդյունավետ միջոցն է պայքարելու ընդհանրապես վարակների դեմ, եւ երբ որ համավարակը նոր էր այսպես թափ հավաքում, հենց շատ երկրներ գնացին այս քաղաքականության, այդ թվում նաեւ Հայաստանը։ Փորձեցին ուրեմն խիստ շփումները նվազեցնելու ճանապարհով հասնել նրան, որ վարակը հնարավորություն չունենա անընդհատ շրջանառվելու։ Արվեցին լոկդաուններ, դադարեցվեցին ավիափոխադրումները, տնտեսական գործունեությունները դադարեցվեցին եւ այլն, աշխարհը գնաց, կարելի է ասել, այսպես տոտալ լոկդաունային տրամաբանության մեջ։ Բայց ներկայիս գլոբալիզացված աշխարհում դժվար է ուրեմն արդեն իսկ այնքան էր պտտվում, որ հնարավոր չեղավ այսպես հաղթահարել եւ չթույլ տալ, որ այն տարածվի շատ ու շատ երկրներում։ Սա իդեալական տարբերակն է։ Բայց մենք հասկանում ենք, որ տարիներով, ամիսներով մենք չենք կարող այս քաղաքականությունը պահպանել եւ ստեղծում ենք էֆեկտիվ ֆիլտրեր, որպեսզի նվազեցնենք տարածման աստիճանը։ Սա է։ Սահմանափակումներից որևէ մեկը ինքնուրույն չի կարող ապահովել վարակի տարածման բացառում։ Համալիր, երբ որ վերցնում ենք բոլոր ֆիլտրերը, այն բավական նվազեցնում է վարակի տարածումը։ Օրինակ բերեմ, երբ որ գարնանը, ներողություն, գարնանը չէ, մի փոքր ավելի ուշ Հնդկաստանում, Ռուսաստանում, Վրաստանում, այսպես բավական դելտա շտամի ուժգին տարածման պարագայում մենք կարողացանք մի քանի ամիսներ զսպել Հայաստան ուրեմն դելտա շտամի այսպես կտրուկ հոսքը, ինչի շնորհիվ սահմանին կիրառվող հստակ սահմանափակող միջոցառումների շնորհիվ, որոնք են դրանք։ ՊՇՌ տեստի բացասական պատասխանը, պատվաստման սերտիֆիկատի ներկայացումը, սահմանին ջերմաչափումը եւ այլն, դիմակների կրումը եւ այլն։ Այսինքն այս համալիր միջոցառումները մեզ օգնեցին զսպելու տարածման ռիսկը։ Բացառեցին, իհարկե ոչ, նորից եմ կրկնում, նման նպատակ այսօր խելամիտ չէ դնել մեր առջև։ Այս պարագայում, այս սահմանափակումն էլ հանդիսանում են նման մի ֆիլտր, որ աշխատանքի վայրում հնարավորինս բացառենք
վարակի տարածումը։ Ես նորից եմ կրկնում, հնարավորինս բացառենք վարակի տարածումը։ Եվ մեր քաղաքացիներին, ովքեր որ աշխատում են, ովքեր որ օգտվում են որոշակի ծառայություններից, հնարավորություն տանք առողջ լինելու, հնարավորություն տանք չվարակվելու։ Այսինքն մենք ուզում ենք գործուն մեխանիզմերով հավաստվել, որ մարդը վարակված չէ։ Տեսեք, ինչու 14 օրը մեկ, ինչու ոչ ամեն օր։ Իհարկե, եւ ավելի էֆեկտիվ կլներ, եթե մենք ամեն օր հավաստենք, որ մարդը վարակված չէ։ Բայց մենք նորից եմ ասում, շարժվում ենք բալանսավորման եւ խելամտության ուրեմն սկզբունքից եւ հասկանում ենք նորից, որ այս պահին մենք մի կողմից պիտի հանրային առողջապահական հարցը լուծենք, բայց մյուս կողմից էլ չպարալիզացնենք ամիսներով, տարիներով մեր կյանքը։ Տարբերակված վերաբերմունք պատվաստանյութերի նկատմամբ։ Այո, գիտեք, երկրները, նաև խոշոր գերտերությունները, արտադրող երկրները, ամեն մեկը ինքն է որոշում իր քաղաքականությունը, որ պատվաստանյութին տալ նախապատվություն, որ պատվաստանյութերի ուրեմն գրանցման եւ դրա վերաբերյալ տեղեկատվության ինչ աստիճանի վերլուծություն անի եւ որ փուլում թույլ տա այդ պատվաստանյութերի ուրեմն ներկրումը, օգտագործումը իր երկրում։ Այդ իսկ պատճառով էլ, քանի որ Հայաստանը ունի արտադրություն, այս պահին իհարկե արդեն սկսվել է, բայց մեծ հաշվով չի հանդիսանում դեղագործական գերտերություն, առաջնորդվում է մի սկզբունքով, որ հնարավորություն ընձեռել Հայաստանում ունենալու այնքան պատվաստանյութի տեսականի, որը կթույլատրի հնարավորություն կընձեռի մեր քաղաքացիներին ազատ տեղաշարժվել տարբեր երկրներում։ Սա է մեր քաղաքականությունը։ Որ փուլում նույն Սպուտնիկ V-ն կճանաչվի Եվրոպայում կամ չգիտեմ Pfizer-ը Ռուսաստանում, կարծում եմ մենք այս իրադրության մեջ որևէ ազդեցության կամ մեր քաղաքականությունը դրա հետ կապելու որևէ իմաստ չունի։ Արդյոք նորից անհրաժեշտ են լինելու պատվաստումներ իրականացնել։ Այո, այս հարցը հիմա շատ ակտիվ քննարկում է։ Եվ նույն FDA-ը ԱՀԿ-ն ներկայումս ամփոփում են ուրեմն ինստիտուտների կողմից իրականացված հետազոտությունները եւ առաջիկայում ես կարծում եմ շատ ավելի համապարփակ ձևով կպատասխանեն այս հարցին, որ անհրաժեշտ է լինելու ռևակցինացիա կամ այսպես բոլորը արդեն ծանոթ են այդ արտահայտության հետ բուստեր խթանիչ երրորդ ուրեմն դեղաչափը թե ոչ կունենանք առաջիկայում։ Արդյոք դա այսպես գեր հարց է թե ոչ, կարծում եմ ոչ։ Ինչու՞։ Նույն կարմրուկի պատվաստանյութը իրականացվում է ոչ թե կյանքում մեկ անգամ, այլ մի քանի անգամ։ Եվ ինչ, դրանից կարմրուկի պատվաստանյութի արժեքը նվազում է։ Իհարկե ոչ։ Ես ասեմ ձեզ, 2007 թվականին Հայաստանը իրականացրեց կարմրուկի դեմ համընդհանուր պատվաստում, ինչի արդյունքում մենք վերջին տարիներին չունեցանք տեղական որևէ դեպք։ Այնինչ մեր հարևանները, Եվրոմիության շատ երկրներ, Իտալիա եւ այլն, Ամերիկայի Միացյալ Նահանգներում վերջին COVID-ից առաջ շատ ուժեղ բռնկումներ էին կարմրուկի։ Նորից եմ կրկնում, ինչ է տալիս մեզ այս հարցի սրումը, կարծում եմ ոչինչ։ Կպահանջվի երրորդը, ապա կստանանք երրորդը։ Հաջորդիվ, արդյոք պետությունը այսպես առաջի անգամ պատվաստանյութը իր վրա վերցնելով այնուհետև չի թողի այդ բեռը քաղաքացիների վրա, կարծում եմ այդ հարցի պատասխանը ակնհայտ է, որովհետև մենք ունենք ազգային իմունիզացիոն ծրագիրը, որը 90 թվականներից ուրեմն շարունակականությունը պահպանելով անգամ ուրեմն սովետական միության քանդումից հետո Հայաստանը մշտապես ապահովել է ամենալավ ցուցանիշները պատվաստումների։ Դա վերաբերվում է ուրեմն մանկական բոլոր պատվաստումներին եւ այլն, եւ այդ բեռը իր վրա կրում է։
Ես կարծում եմ այս քաղաքականության փոփոխման որևէ այսպես բան չեմ տեսնում եւ ինչպես նախկինում է կրել, կարծում եմ հետագայում էլ այդ բեռը իր վրա կկրի։ Նորից վարակվելու հնարավորությունը։ Ես առաջի հարցին պատասխանելուց էլ ասեցի, այո, պատվաստանյութը վարակվելու ռիսկը չի բացառում, ինչպես նաև որևէ դեղամիջոց, որևէ բժշկական միջամտություն չի կարող երաշխավորել 100%-ով որևէ բան։ Քովիդի դեմ ընդունվող դեղամիջոցները ինչպիսի արդյունավետություն ունեն, երաշխավորում են մեզ 100% առողջացում։ Թվերը ցույց են տալիս, որ ոչ, ցավոք սրտի վարակվածների 20%-ը հիվանդությունը տանում է ծանր, 5%-ը ցավոք սրտի ծայրահեղ ծանր եւ 2%-ը մահանում են։ Հիմա ինչ անենք, չբուժվենք, իհարկե ոչ։ Մարդը կիրառում է իրան հասանելի բոլոր միջոցները պայքարելու, կանխարգելելու հիվանդությունը եւ ճիշտ գնահատելով տվյալ դեղամիջոցի, պատվաստանյութի ներկայացվող ռիսկը եւ հիվանդացության ռիսկը։ Այս է ամբողջ բժշկագիտությունը դրա վրա է հիմնված։ Արդյոք մենք վարում ենք ուսումնասիրություններ, եթե ճիշտ հարցը հասկացա, ի նկատի ունեք հետպատվաստումային բարդությունների, չէ՞, էդին կա։ Այո, ես ուրեմն ասեմ ձեզ, որ Հայաստանում բոլոր մարզերում, այդ թվում նաև Երևան քաղաքում ստեղծված են հանձնաժողովներ, մասնագիտական տարբեր ուղղություններից ներառված մարդկանցով, ովքեր որ քննում են պատվաստումից հետո 14 օրվա ընթացքում քաղաքացիների ցանկացած գանգատ, բողոք կամ կողմնակի ազդեցություն։ Այս պահի դրությամբ ամբողջական այդ ինֆորմացիան հավաքագրվում է, ուսումնասիրվում է եւ մենք ունենք դեղերի փորձագիտական կենտրոնում հատուկ բաժին, որը կոչվում է Pharmacovigilance, բոլոր դեղամիջոցները անգամ գրանցումից հետո մշտադիտարկման առարկա են հանդիսանում եւ եթե անգամ պարացետամոլը, որ այդքան այսպես հանրահայտ կարելի ասել դեղամիջոց է եւ բոլորն էլ իրենց առօրյայում կիրառում են, անգամ պարացետամոլի կողմնակի ոչ սպეციფիկ ազդեցությունների մասին հավաքագրվում է ինֆորմացիա եւ դա վերլուծվում է։ Այս պահի դրությամբ մենք որևէ լուրջ կողմնակի ազդեցություն պատվաստման արդյունքում չենք գրանցել։ Այո, եղել են որոշակի առողջության հետ կապված գանգատներ, բարձր ջերմություն, չգիտեմ, նման այսպես ուրեմն դեպքեր, որոնք որ ուրեմն հետազոտվել են, եղել են անձինք, ովքեր լրացուցիչ նաև հետազոտությունների կարիք են զգացել, դա պետությունը իր հաշվին եւս ապահովել է եւ քաղաքացին հետազոտվել է, պարզաբանվել է նրա ուրեմն առողջական վիճակի հետ կապված ամբողջական տվյալները եւ հարցը փակվել է։ Ուսամ բան բաց չթողեցի։ Խնդրեմ, պարոն Զորաբյան, մենակ խնդրում եմ համառոտ ավելի հակիրճ, որ հասցնեն։ Հարցերը շատ կարճ են, պատասխաններն են երկար, ես կարճ հարցեր եմ տալիս։ Տեսեք, հարցը հետևաններ կա նման կենտրոն ստեղծված թե ոչ, ասիկ ուսումնասիրություններ են իրականացվում։ Կոնկրետ մենք էլ փաստահավաք խումբ ենք ստեղծել եւ դեպքերը հավաքագրում ենք եւ արդեն ունենք պատվաստումից հետո ծանր դեպքեր ասեցիք նման բաներ չի արձանագրվել, այսինքն նման ծանր դեպքեր չի, հենց մի դեպք նշեմ, անուն ազգան հիմա չեմ տա, չնայած լիազորված եմ նաև իր տվյալները հրապարակելու, մարդը, որը պատվաստվել է 20.07.2021 թվականին, առաջի դեղաչափ, երկրորդը 10.08.2021 թվականին։ Դրանից հետո պատվաստվելուց հետո հայտնվել է հիվանդանոցում եւ ունեցել է երկու վիրահատություն, թոքի հետ կապված, ու հիմա էլ այս պահին էլ ծանր վիճակում է այդ մարդը։ Հիմա այդպիսի դեպքեր կան։ Մենք ներողություն, եթե կարելի է, ես պատասխանեմ, որովհետև հիմա դուք այսպես կթվեք դեպքեր, որոնք սարսափազդու են եւ առանց ուրեմն դրա ամբողջական պատմությունը ներկայացնելու, խնդրում եմ, որպեսզի քաղաքացիների մոտ այսպես բան չստացվի։ Նայեք, ընդհանրապես մենք չենք կարող ասել, որ Հայաստանի Հանրապետությունում եւ ընդհանրապես աշխարհում
ով որ պատվաստում ստացավ 14 օրվա ընթացքում այլևս նրա հետ որևէ առողջական խնդիր չի կարող պատահել։ Մարդիկ չեն կարող ավարիայի ենթարկվել, մարդիկ չեն կարող քաղցկեղ ունենալ, մարդիկ չեն կարող եւ այլն։ Տեսեք, շատ կարևոր է հասկանալ պատվաստանյութի ներարկման եւ ուրեմն կողմնակի ազդեցության պատճառը հետևանքային կապը։ Ես խնդրում եմ ձեզ, փոխանցեք ինձ տվյալները, մենք կնայենք մեր բազայում եւ կհասկանանք, թե տվյալ հենց դեպքը ինչի հետ է կապված, ինչպես դուք եք ասում, եթե հիվանդանոցային դեպք է, ապա դա անպայման մեր ուրեմն տվյալներում գրանցված է, խնդրեմ ուսումնասիրենք նայենք, բայց նորից եմ կրկնում, չենք կարող բացառել, որ մարդիկ որևէ առողջական խնդիր չեն ունենում, պատվաստում ստանալուց հետո նման բան ակնկալելը կարծում եմ խելամիտ չի։ Մենք շարունակում ենք հիվանդանալ։ Մենք ստանում ենք COVID-ի դեմ պատվաստանյութը, բայց մենք շարունակում ենք նաև հիվանդանալ, առողջական խնդիրներ ունենալ նաև այլ հարցերի հետ կապված։ Ես հարցերն եմ, բայց թող մյուսները տան, որ ժամանակս